Ինհիջիայով միջազգային երկրաբանական գիտաժողովը 50 տարվա համաշխարհային ոդիսականից հետո կրկին Երևանում է։ 50 տարի առաջ ճիշտ այս օրը ՀԽՍՀ գիտությունների ակադեմիայում եղավ երկրաբանական միջազգային գիտաժողովի Անդրանիկ Նիստը։ Ինհիջիայոն այսօր 289 անդամ ունի 57 երկրներից։ Երկրաբանական գիտաժողովն ըստ փոխ վարչապետ Վաչե Գաբրելյանի կարևոր է նաև Հայաստանի տնտեսական զարգացման առումով։ Հանքարդյունաբերությունը Հայաստանի տնտեսության կարևորագույն ճյուղերից է, արտահանման մեջ էլ մեծ տոկոս է կազմում։ Կարևորագույն խնդիրը նաև ոչ միայն արտահանման տեսակետից, այլև շինանյութերի, բազմաթիվ այլ նյութերի տեսակետից մենք շինարար ժողովուրդ ենք, և երկրաբանությունը կարևորագույն գիտություն է, որը այդ առումով ունի մեծ անելիքներ։ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ռադիկ Մարտիրոսյանն ընդգծեց, որ երկրաբանության գիտաժողովներին հավաքվում են բոլոր ոլորտների գիտնականները, քանի որ այն ընդգրկում է գիտության գրեթե բոլոր ճյուղերը։ Երկրաբանությունը ինքը կապված է երկրի կեղևում տեղի ունեցող ֆիզիկական, քիմիական պրոցեսների հետ։ Գիտաժողովին մասնակցում են 18 երկրների ժամանած 70 գիտնականներ։ Նրանք կներկայացնեն 60-ից ավելի զեկուցումներ երկրաբանության հիմնախնդիրների մասին։ Աղվանասյան Վահան Գուլոյան, ժամը լրատվական,